Այս տարի Սիրո բարեխոս Սուրբ Սարգսի տոնը հայ ռակելական եկեղեցին նշում է փետրվարի 4-ին։ Աստվածապաշտ Սարգիս Զորավարը, որ Կապադովկիայից էր եկել Հայաստան, այստեղից էլ գնացել Պարսկաստան, երբ հրաժարվեց զոհեր մատուցել կուրքերին, մոլեգնած կրապաշտները սպանեցին նրան, Մարտիրոս որդուն և 14 հավատարիմ զինվորներին։ Նրանք նահատակվեցին հանուն հավատքի և քրիստոնեության, չուրանալով տիրոջը։ Ինչպես Սուրբ Սարգիսը նահատակվեց հանուն հավատքի, մենք էլ մեր քրիստոնեական կյանքը պարկեշտ ապրելով, օրինակ լինելով հանրությանը, պետք է նրանց առաջնորդենք, նրանց ուղորդենք, տանք տիրոջ ավետարանը, ինչպես Սուրբ Սարգիսն էր տալիս իր քարոշչությամբ, իր ներկա կյանքով, որ ունենում էր զորախմբի մեջ, մենք էլ նույն օրինակին հետևելով պիտի փորձենք հանրության հետ արժանի լինենք երկնքի արքայությանը։ Ըստ ավանդության կյանքի վերջին վայրկյաներին զորավարը խնդրում է Աստծուն, որ իրեն հիշատակող երիտասարդների իղձերը կատարի և հրաշք է տեղի ունենում։ Երկնքից մի հրեշտակ է իջնում և լույսով ողողում Սուրբի մարմինը։ Սուրբ Սարգիսը ավետարանական քարոշչությամբ դառնում է շատ սիրահարների սրտեր առաջնորդող և նրանց համար երկնքի արքայությունում սիրո բարեխոս։ Տոնը հատկապես սպասված է այն աղջիկների համար, որոնք հավատում են աղի բլիթի ուժին։ Տոնն էլ ինքնին շատ յուրահատուկ տոն է, հետաքրքիր պատմություն ունի, հին ժամանակներից եկել ու տենց լսել ենք պատմություններ, որ դա ճիշտ է։ Ճիշտն ասած, առաջին անգամ պետք է փորձեմ, որոշել եմ այս տարի փորձեմ, տենց հələ որ չեմ փորձել ու պիտի փորձեմ։ Բայց հավատում ես, հավատով ես փորձելու։ Դե հա, հավատում եմ, որ կտեսնեմ մեկին, ով ինչ ջուր կբերի։ Գիտեմ հին ավանդիկներից, որ Սուրբ Սարգիսը երբ գիշերը գալիս է, իր պայտը թողնում է տվյալ ընտանիքում և գնում է, և տեսիլքի նման է հայտնվում, և մեծամասնությունը ասում է, որ հենց իր երազում ում տեսել է, հենց իր հետ էլ ամուսնացել է։ Չնայած ես այդքան էլ թերահավատորեն եմ մոտենում։ Հիմնական նպատակը դա է, որ մեր երիտասարդները շատ են սիրում նախ Սուրբ Սարգիսին և նրա տոնը, այսպես շատ ջերմերանդ են տոնախմբում, պիտի ասեմ, որ այո, Սուրբ Սարգիսը պիտի լինի այդ բարեխոսը տիրոջ առջև և նրանք էլ կարողանան գտնեն իրենց երկրորդ կեսին։ Եթե տարիներ առաջ հայ երիտասարդները նախապատվությունը ավելի շատ տալիս էին Սուրբ Վալենտինի տոնին, ապա այսօր պատկերը փոխվում է։ Երիտասարդները պիտի հենց Սուրբ Սարգիսը նշեն, որովհետև դա է հայկականը, իսկ Վալենտինը ավելի շատ գնում է դեպի Եվրոպա, և դա մերը չէ, ճիշտ է, հայերի կեսը նշում էին Վալենտին, բայց ես հակված եմ Սուրբ Սարգիսին, պետք է երիտասարդները, հատկապես սիրահարները նշեն հենց այս տոնը։ Հայաստանում իմանալով, ովքեր որ իրազեկված են և ընթերցել են պատմությունը և գիտեն, ճանաչում են Սուրբ Սարգիսի ճանապարհը անցած Հայաստան գալով և Հայաստանից Պարսկաստան մեկնելու, տեսնում են, որ նա այստեղ բնակվել է և իր աղոթքը, իր օրհնությունը այստեղ Հայաստանում ունենալով բարեխոս են ընտրում իրենց համար։ Սուրբ Սարգսի տոնը հրճակվել է նաև երիտասարդների օրհնության օր։ Հայաստանյաց եկեղեցիներում այդ արդիվ կատարվում են երեկոյան ժամերգություն և երիտասարդների օրհնության կարգ։